Aga Mariam Grigorianin. Tekin Grigorian ընտրությունների ավարտին մնացել է շուրջ 45 րոպե, ինչպես է գնահատում ընտրական պրոցեսը, արդյոք արձանագրվել են խախտումներ եւ այս պահին ընտրողների թիվն ինչքան է։ Այս պահին ընտրողների թիվը 987 է։ Ճիշտն ասած, մի քիչ կեսօրին, որ քիչ էր ընտրողների թիվը, ես մտածում էի, որ դա այնքան էլ մեզ համար հարիր չէր, որ այդպես պիտի լիներ, բայց հետո լրացրեցին։ Ես շնորհակալ եմ մեր բնակչությանը, որ իսկապես իրենք մտածում են իրենց ապագայի մասին եւ իսկապես խելացի ընտրություն են կատարում։ Ես շատ գոհ եմ, մեր տեղամասում ոչ մի խախտում չի եղել, ընդհակառակը մեզ մոտ անցկացնում ենք շատ լավ։ Ունեցել ենք առաջի անգամ ընտրողներ, 18 տարեկան երևի բավական երեխաներ ենք ունեցել, որոնց ծափողջուններով եւ լավ շնորհավորանքներով մենք շնորհավորել ենք նրան։ Այսքանը ես գոհ եմ, այս սպահի դրությամբ, նույնիսկ ես լավ եմ գնահատում, որտեղ ճիշտ է, մի քիչ ելնելով այս ընդհանուր պատերազմական վիճակից, երևի թե շատերը վրդովված են եւ այլն, բայց ամեն դեպքում այսքանից էլ ես գոհ եմ։ Թիվը եւս մեկ անգամ կնշեք այս պահին։ Այս պահին 987 ընտրող։ Հույս ունենք, որ 1000-ը կանցնենք մինչև ժամը 8-ը։ Տեսնենք, հույսով։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ։ Thank you.